Ողջույն բոլորին։ Այսօր իմ ամենասիրելի տեքստերից մեկն ենք կարդալու առաջին Շտեմարանից տեքստ 48-րդը իմ շատ սիրելի գրողներից մեկի մասին է։ Եթե չեմ սխալվում, հոլովակներում առիթ չի եղել իմ հոբիներից խոսելու համար, բայց ամենասիրելի զբաղմունքս երևի թե հենց գիրք կարդալն է, ու ամենասիրելի հեղինակն ինձ համար, ամենասիրելի գրողը գերմանացի Էրիխ Մարիա Ռեմարկն է, որից հետո թերևս ամենաշատը Ագաթա Քրիստիին ու իր դետեկտիվ պատմություններն եմ սիրում։ Ու մի փոքրիկ գաղտնիք բացեմ, երբ ընկերներիս ցանկանում եմ նվեր անել, անակնկալ անել, ու որոշում եմ գիրք նվիրել, հիմնականում գնում եմ Ագաթա Քրիստիի գրքերը ու միշտ երբ գնում եմ գրախանութ, կոնկրետ գրախանութ, այնտեղից գնելու Ագաթա Քրիստիի գիրք, միշտ գրախանութի աշխատողը հարցնում է, այս անգամ էլ ես նվեր անում, թե քեզ համար ես գնում, ու ես էլի ասում եմ, որ այս անգամ էլ չէ, այս անգամ էլ եմ նվեր անում։ Իրականում Ագաթա Քրիստիի հայերեն թարգմանված գրքերից բոլորը կարդացել եմ։ Այդպես սպասում եմ, որ նորը թարգմանեն։ Առհասարակ գրքերը ռուսերեն եմ կարդում, ուղղակի Ագաթա Քրիստիին չեմ էլ փորձում ռուսերեն կարդալ, որովհետև եթե մի բառ չհասկանամ կամ սխալ հասկանամ, ուրեմն մտքից թելը կկտրվի ու լրիվ սխալ ուղղությամբ կգնամ, չեմ հասկանա ով է հանցագործությունը իրականացրել։ Մի խոսքով, հուսամ դուք էլ Ագաթա Քրիստին ծանոթ եք, եթե ոչ, այս փոքրիկ նախաբանս հույս ունեմ, որ ձեզ կմոտիվացնի, որպեսզի դուք էլ իր գրքերը սկսեք կարդալ։ Մեկը մեկից լավն են։ Հիմա անցնենք տեքստը կարդալուն։ Readers the world over have lost themselves in her books. Ամբողջ աշխարհի ընթերցողները կորցրել են իրենց նրա գրքերում։ These fans are known as armchair detectives. Այս երկրպագուները ճանաչված են որպես բազկաթոռի դետեկտիվներ կամ հետախույզներ։ Many thought her to have been the world's greatest mystery writer. Շատերը համարում են նրան աշխարհի ամենահզոր միստիկ կամ առեղծվածային գրողը։ Agatha Christie was encouraged to write by her mother. Ագաթա Քրիստին խրախուսվել էր գրել մոր կողմից։ When sick, she was told to write a story. Երբ հիվանդ էր, նրան ասացին, որ նա պատմություն գրի։ So, putting her thoughts on paper became a habit. Այսպիսով մտքերը թղթին շարադրելը կամ թղթին հանձնելը դարձավ սովորություն։ Whenever she didn't feel well, she wrote. Երբ էլ նա իրեն լավ չէր զգում, նա գրում էր։ She had studied music and wanted to be a singer. Նա երաժշտություն էր սովորել եւ ցանկանում էր դառնալ երգչուհի։ But she soon realized her voice was not as good as it needed to be. Բայց շուտով նա գիտակցեց, որ իր ձայնը այնքան լավ չէ, որքան պետք է լիներ։ She picked up a pen and began to write. Նա վերցրեց գրիչը եւ սկսեց գրել։ She wrote and wrote. A book was the result. Նա գրեց եւ գրեց։ Արդյունքը գիրքն էր։ One of her friends told her she should keep writing. Իր ընկերներից մեկը ասաց նրան, որ նա պետք է շարունակի գրելը։ Marriage to an English army officer was her next step. Անգլիական բանակի սպայի հետ ամուսնությունը նրա հաջորդ քայլն էր։ She wrote detective stories in her free time. Նա գրում էր դետեկտիվ պատմություններ իր ազատ ժամանակ։ The hero was a small fat man, Hercule Poirot. Հերոսը փոքրիկ կամ կարճահասակ գեր մարդն էր, Hercule Poirot. She tried to sell the book. Նա փորձեց վաճառել գիրքը։ She sent it to many firms, but no one wanted it. Նա ուղարկեց դա շատ ֆիրմաների, բայց ոչ մեկը չուզեցավ դա։ Finally, it was accepted and printed. Վերջապես այն ընդունված եւ հրատարակված էր։ It was sold, read, and became a success. Այն վաճառվեց, կարդացին եւ դարձավ հաջողություն։ Agatha Christie continued to write mystery stories. Ագաթա Քրիստին շարունակեց գրել առեղծվածային պատմություններ։ She created a new character, Miss Jane Marple, another super detective. Նա ստեղծեց նոր հերոս կամ նոր բնութագիր Miss Jane Marple-ը, ուրիշ սուպեր դետեկտիվ։ Meantime, she was not very happy and got a divorce. Միևնույն ժամանակ նա շատ ուրախ չէր եւ բաժանման դիմեց կամ բաժանվեց։
Her second marriage was to an archaeologist. Նրա երկրորդ ամուսնությունը հնեաբանի հետ էր։ Together they spent much time in Egypt and around the Nile, and that experience was reflected in many of her best books. Միասին նրանք շատ ժամանակ անցկացրին Եգիպտոսում, Նեղոսի կողքին և այդ փորձը արտացոլվեց նրա լավագույն գրքերից շատերում։ Besides books, she wrote short stories and plays. Բացի գրքերից նա գրեց կարճ պատմություններ և պիեսներ։ Հիշում եք, չէ, play նշանակում է պիես, անցել ենք։ Her works have been printed in most countries in the world. Նրա գրքերը հրատարակվեցին աշխարհի ամենաշատ երկրներում։ Next to Shakespeare, she is considered to be the second most popular English writer. Շեքսպիրից հետո նա համարվում է երկրորդ ամենահայտնի անգլիացի գրողը։ Կարելի ասել անծանոթ բառեր չկային այստեղ, շատ հեշտ տեքստ էր ու բավականին հետաքրքիր։ Հուսում ինձ նման էլի մարդիկ կան, ովքեր Ագաթա Քրիստիի երկրպագուներն են։ Մեկնաբանություններում գրեք, կիսվեք այն գրքերը, որ կարդացել եք ու հավանել եք իրենից։ Հիմա անցնենք հարցերին։ According to paragraph 1, lines from 1 to 3. Ըստ պարագրաֆ 1-ի, 1-ից 3-րդ տողերի. Many readers all over the world dislike detective stories. Աշխարհի շատ ընթերցողներ չեն հավանում դետեկտիվ պատմությունները։ Readers are attracted by Agatha Christie's books. Ընթերցողները հրապուրված են Ագաթա Քրիստիի գրքերով։ Agatha Christie's books are known as armchair detectives. Ագաթա Քրիստիի գրքերը ճանաչված են որպես բազկաթոռի դետեկտիվներ։ Many people are thought to be the world's greatest mystery writers. Շատ մարդիկ համարվում են աշխարհի ամենամեծ առեղծվածային գրողները։ A-ը միանգամից բացառում ենք, որովհետև խոսք չկա 1-ից 3-րդ տողերում, որ ընթերցողները չեն հավանում դետեկտիվ պատմությունները։ Ճիշտ պատասխանը իհարկե B-ն է, readers are attracted by Agatha Christie's books. Հիմա կարդանք. Readers the world over have lost themselves in her books. Ամբողջ աշխարհի ընթերցողները կորցրել են իրենց նրա գրքերում։ These fans are known as armchair detectives. Այս երկրպագուները ճանաչված են որպես բազկաթոռի դետեկտիվներ։ Այսինքն միանգամից 3-րդ տարբերակն էլ բացառեցինք, որովհետև այստեղ տարբերակում ասում է ոչ թե երկրպագուներն են համարվում armchair detectives, այլ Ագաթա Քրիստիի գրքերը, ինչը սխալ է։ Եվ վերջին տարբերակն էլ ենք բացառում, որովհետև շատ մարդիկ չէ, որ համարվում են ամենաառեղծվածային գրողները, լավագույն առեղծվածային գրողները։ Խնդրեմ, երկրորդ տողում գրվում է Many thought her to have been the world's greatest mystery writer, այսինքն շատերը նրան են համարում, այլ ոչ թե իրենց են համարում աշխարհի ամենաառեղծվածային գրողները։ Նորից եմ կրկնում, ճիշտ պատասխանը B-ն է. Readers are attracted by Agatha Christie's books. Երկրորդ հարցը. The word encourage in line 4 is closest in meaning to. Encourage բառը 4-րդ տողում ամենամոտ է իմաստով ինչին է. Force, ստիպել, insist, պնդել, compel, պարտադրել, support, աջակցել։ Գտնենք այդ հատվածը։ Agatha Christie was encouraged to write by her mother. Ագաթա Քրիստին խրախուսվել էր, գրել մոր կողմից։ Այսինքն ամենամոտ է իմաստով encourage-ին թերևս D տարբերակն է support-ը, աջակցել։ Agatha Christie wrote her first story when. Ագաթա Քրիստին գրեց իր առաջին պատմությունը երբ. She was sick, հիվանդ էր. She got married, ամուսնացած էր. She studied music, սովորում էր երաժշտություն. Her friends told her to do that. Նրա ընկերները ասացին նրան անել դա։ Գտնենք այդ հատվածը։ 4-րդ տողից. When sick, she was told to write a story. So putting her thoughts on paper became a habit. Whenever she didn't feel well, she wrote. Եվ խնդրեմ այստեղ արդեն 8-րդ տողից կարդանք. She wrote and wrote. A book was the result. Այսինքն երբ նա հիվանդ էր կամ իրեն լավ չէր զգում, գրում էր։ Գրեց ու արդյունքը դարձավ գիրքը։ Այսինքն երրորդ հարցի ճիշտ պատասխանը A-ն է. She was sick.
Չորրորդ հարցը. According to the text, Agatha Christie's dream to become a singer. Ըստ տեքստի Ագաթա Քրիստիի երազանքը երգչուհի դառնալու երազանքը was fulfilled իրականություն դարձավ, never came true երբեք իրականություն չդարձավ, was reflected in her books արտացոլվեց իր գրքերում, was realized very soon իրագործվեց շատ շուտ։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 6-րդ տողից։ She had studied music and wanted to be a singer, but she soon realized her voice was not as good as it needed to be. Այսինքն նա ուզում էր երգչուհի դառնալ, բայց շուտով գիտակցեց, որ իր ձայնը բավարար լավը չէ, որքան անհրաժեշտ է։ Այսինքն B-ն է ճիշտ պատասխանը never came true, երբեք իրականություն չդարձավ։ 5-րդ հարցը, according to the text, Christie's marriage to an English army officer. Ըստ տեքստի Քրիստի ամուսնությունը անգլիական բանակի սպայի հետ lasted till the end of her life, տևեց մինչև իր կյանքի վերջը, ended in divorce, ավարտվեց բաժանմամբ, was a very happy one, շատ երջանիկ մեկն էր, այսինքն շատ երջանիկ ամուսնություն էր, was the most important step in her life, իր կյանքի ամենակարևոր քայլն էր։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 15-րդ տողից կարդանք։ Meantime, she was not very happy and got a divorce, այսինքն նա երջանիկ չէր, շատ երջանիկ չէր և բաժանվեց։ Այսինքն իր ամուսնությունն ավարտվել է բաժանմամբ, ճիշտը B տարբերակն է, ended in divorce։ 6-րդ հարցը, the word accept in line 13 is not synonymous to. 13-րդ տողի accept բառը հոմանիշ չէ։ Admit Admit-ը նշանակում է ինչպես խոստովանել, այնպես էլ թողնել, թույլատրել։ Allow թույլատրել, deny ժխտել, acknowledge թողնել։ Գտնենք 13-րդ տողը։ Finally it was accepted and printed. Վերջապես այն ընդունվեց և տպագրվեց։ Այսինքն հոմանիշ չէ accept-ին C տարբերակը deny-ը ժխտելը։ The hero of Agatha Christie's first detective stories was Agatha Christie առաջին դետեկտիվ պատմությունների հերոսը ով էր։ Miss Jane Marple-ը, Hercule Poirot, an archaeologist, հնաբան, a national hero, ազգային հերոս։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 11-րդ տողից։ The hero was a small fat man, Hercule Poirot. Հերոսը կարճահասակ գեր մարդ էր, Hercule Poirot-ն։ Այսինքն Ագաթա Քրիստի առաջին դետեկտիվ պատմությունների հերոսը B տարբերակում նշված Hercule Poirot-ն էր։ The word create in line 14 means 14-րդ տողի create բառը նշանակում է invent, հորինել, discover բացահայտել, criticize քննադատել, recognize ճանաչել։ Գտնենք 14-րդ տողը։ Agatha Christie continued to write mystery stories. She created a new character. Նա ստեղծեց նոր բնութագիր կամ նոր հերոս։ Այսինքն ճիշտ պատասխանը A-ն է invent հորինել կամ ստեղծել։ According to paragraph 4, lines from 14 to 20, Agatha Christie, ըստ 14-ից 20-րդ տողերի, պարագրաֆ 4-ում Ագաթա Քրիստին, got acquainted with Miss Jane Marple, ծանոթացավ Miss Jane Marple-ի հետ, married an archaeologist, ամուսնացավ հնաբանի հետ, wrote a story about an archaeologist, գրեց պատմություն հնաբանի մասին, married a super detective, ամուսնացավ սուպեր դետեկտիվի հետ։ Խնդրեմ 16-րդ տողում գրված է Her second marriage was to an archaeologist, այսինքն նրա երկրորդ ամուսնությունը հնաբանի հետ էր։ Այլ կերպ ասած ճիշտ պատասխանը B-ն է, married an archaeologist։
Եվ վերջին հարցը the background for many of Agatha Christie's best works was. Ագաթա Քրիստիի լավագույն գրքերից շատերի ֆոնը կամ հետին պլանը ինչն էր. Her unhappy life, իր դժբախտ կյանքը, her second marriage, իր երկրորդ ամուսնությունը, Shakespeare's plays, Շեքսպիրի պիեսները, the time spent in Egypt, Եգիպտոսում անցկացված ժամանակը։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 16-րդ տողի վերջից. Together they spent much time in Egypt and around the Nile, and that experience was reflected in many of her best books. Այսինքն Եգիպտոսում Նեղոսի շուրջ իրենց անցկացրած ժամանակը արտացոլվեց շատերում, իր լավագույն գրքերից շատերում։ Այսինքն այս դեպքում էլ ճիշտ պատասխանը D-ն է, the time spent in Egypt, համաձայնեք, որ բավականին հեշտ եւ հետաքրքիր տեքստ էր։ Այսօրվա համար այսքանը, մեկնաբանություններում գրեք ձեր հարցերը, ինչպես նաև մի մոռացեք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Շնորհակալություն։